Արմլուրի հարգելի հետևորդներ, բեռնափոխադրում իրականացնող վարորդները այսօր ևս բողոքի ակցիա են իրականացնում Հայաստանի Հանրապետության կառավարության շենքի դիմաց։ Դրանք 3 օր էին տվել կառավարությանը և այսօր կրկին բողոքի ակցիա են իրականացնում։ Կառավարությունից քիչ առաջ նրանց հայտնեցին, որ պատրաստ են 6 հոգու ընդունելու։ Հիմա վարորդները փորձում են հասկանալ, ովքեր կարող են գնալ, նաև դիմում նամակ են հանձնելու կառավարությանը։ Մեզ հետ զրույցում վարորդները նշեցին, որ արդեն 3-4 անգամ է դիմել են կառավարությանը, սակայն որևէ արձագանք չեն ստացել։ Մեր զրուցակիցները նշեցին, որ 3000-ից 4000 վարորդ այս խնդիրը ունի և եթե իրենց խնդիրը չլուծվի, ապա գալու են այստեղ մեքենաներով ու նաև պատրաստվում են խնդիրը չլուծվելու դեպքում վրաններ տեղադրել հրապարակում ու մնալ այստեղ։ Վարորդները պահանջում են կառավարությունից, ինչպես մյուս երկրներն են արել, բանակցել Ռուսաստանի Դաշնության հետ, որպեսզի ՌԴ-ում գտնվելու ժամկետը սահմանվի 180 օր, ինչպես նախորդ տարիներին էր, 90 օրվա փոխարեն։ Նրանք նաև նշել էին, որ միայն Հայաստանն է, որ այսօր 90 օր է սահմանված։ Մյուս երկրների դեպքում բանակցությունների ընթացքում ընդամենը 3 օրվա ընթացքում հարցը հնարավոր է եղել լուծվել։